օրդնություն եւ փառքոր եւ որ թե ոք ու ինսը բո աժմ եւ միշտ եւ ավիդյանը սավիդենից ամեն Քրիստոս նավի վայրեսա Քրիստոս նավի վայրեսա Քրիստոս նավի վայրեսա Քրիստոս նավի Christos te nadie mai pesat. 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 Sireli parebaş tavadatsyalner. Znunt e aisor yev harachiga yevs 12 ore sharunagapar Մեր սուրբ եկեղեցու կանոնաց համաձայն մենք կդոնախմբենք մեր դիրոջ եւ բրճի Հիսուս Քրիստոսի հրաշալի ծնունդը։ Ծնունդ, որ գխորհրդանշե աստվածորդու աչքը, երգինքեն երգիր։ Եվ բարձ բարերով աստվածորդու նաեւ ներգործությունը մարդկանց կյանքի մեջ իր մարդեղությամբ, որը մեզ համար իր մեջ կփովանթագե սրբության խորհուրդը, խոնարհության խորհուրդը։ Հետևաբար եկած ենք այսօր դոնախմբելու մեր դիրոջ եւ բրճի Հիսուս Քրիստոսի ծնունդը։ Եկած ենք նաեւ դոնախմբելու մեր քրիստոնեական հավատքը, վերանորոգելու համար մեր հավատքը ի Քրիստոս։ Եկած ենք նաեւ այսօր այս մեծ դոնիարիտով ունենալու ինքնակնության բահը, Քրիստոս դարձնելու համար մեր կյանքի մեջ հայելին, անոր ներկայության դեսնելու համար մեր ներքին աշխարը։ Այսօր մեր բոլորի հոգևոր ուրախությունը գրգռնաբադգվի, որովհետև մենք ծնունդը կդոնախմբենք եկեղեցական նոր գալվածի մեջ։ Այս գալվածը մեզի համար պիտի դառնա նաև այն նոր եկեղեցին, որ անգասկածորեն պիտի ունենա իր բարերար աստեցությունը մեր թեմական յանքեններս եւ մեր առաքելական հոգեոր եւ նաեւ մեր ազգային յանքի դեսանգյունեն դիտված։ Սիրելի բարեբաշտ հավատացյալներ, բարդ ենք նաեւ հիշել այս դոնիարիտով, Քրիստոսի հրաշալի ծննդյան դոնիարիտով, որ հյուսային Ամերիկայի տարածքին եկեղեցին պաշտոնապես հաստատվեցավ թերևս 125 տարիներ առաջ, հոգելույս Մկրտիչ Խրիմյան ամենայն հայոց կաթողիկոսի սրբադար գոնթագով, եւ այդ թվականին սկսած 125 տարիներ շարունակաբար հյուսային Ամերիկայի ամբողջ տարածքին, սկսելով արևելքի համայնքներեն, Ուստր քաղաքեն, որտեղ առաջին եկեղեցին նաեւ օծվեց, նվիրակորձվեց, մինչև Ֆրեզնո եւ այնտեղ շրջագայից քաղաքներ, բոլոր դեղերում մեջ այնուհետև եկեղեցիներ երկինք բարձրացան, հայոց կմպետները դարձան նաեւ ոսկե կամուրջները, հայ մարդուն կյանքը Աստծո հետ գաբով։ Այսօր 125-ամյակի հետ միատեղ այս թեմը կդոնախմբե, դեռևս կշարունակենք դոնախմբել Արեմդյան թեմի առանցին որպես միավոր հաստատման 95-րդ դարեդարձը, հերանգար ունենալով թեպի 100-ամյակ եւս նաեւ 10-ամյակներ, 100-ամյակներ մեր ժողովրդի զավագունք առաջնորդելու համար քրիստոնեական հավատքի ագունքներուն։ Եվ մենք մեր թեմական առաքելությունը գարտարացնենք նոր եկեղեցներու կառուցումով, Փառք Աստուծո, անցնող 2-10-ամյակներու ընթացքին ունեցանք 10-ամյակի ավելի եկեղեցներ, եւ այս մեկը մեզ համար ունի պատմական կարևոր նշանակությունը, որովհետեւ Գլենդել քաղաքի սրդին վրա նոր եկեղեցիմը կբարձրանա թեպի երկինք Աստծո Փառքին համար եւ նաեւ մեր ժողովրդի հոգեոր մխիթարության համար։ Եվ այս եկեղեցու հոգեոր առաքելության եւ դեսության նվիրական բարդականությունը մենք կվստահենք մեր սիրեցյալ եղբորի Քրիստոս արժանապատիվ դեր Մանուկ ավագ քահանա Մարկարյանին։
Մենք սիրելի դերայրը ջանցած են դեռևս 1976 թվականին, այն օրը, այն պատմական օրը, երբ առաջին անգամ voting սեպտեմբեր 1915 թվականին մայրաթուր Սուրբ Էստինեզի մեջ, այդ թվականին սկսած ինքնագավին թեր երիտասարդ սարգավաղ մենք ուսանո այդ տարիներուն իր մեջ տեսանք Սուրբ Էստինեզի Լուիս հավատքը, եւ այդ հավատքով ինք ծերնատրված որպես կահանա, օձյալ կահանա, մեր Սուրբ Եկեղեցու սպասավոր եւ Հայաստան եւ այստեղ իմաստնավորի արեմտյան թեմներս իր բարի ծառայությունը կշարունակը բերել եւ որպես հոգեւոր հովի եւ նաեւ հարավային Կալիֆոռնիո առաջնորդական փոխանորդի իր պատասխանատու պաշտոնով։ Սիրելի դեր հայր, դուք հանդերձ ընդանյոք կահանայությունը գաբրիկ, ձեզ հետ միասին սիրելի երեցկինը, ձեր զավագունք, որանց հանդերձ դուք կարժևորեք եւ բադիվ կբերեք մեր Սուրբ Եկեղեցուն ձեր բարի ծառայությանս։ Ինչպես Սուրբ Ծննդյան դոնի օրը Սուրբ Ծխեվոնցյանց մարդաժարին մեջ մենք մեր գնահատանքի եւ սիրո օրդության խոսքի մեջ ասինք, ձեր ուսերուն վրա դուք կրնակ վերցնել այս քաղցր լուծը, եկեղեցու հովությունը, դեշտությունը, այս նոր գալվածներս, որտեղ եկեղեցին պիտի փարեզարտվի, պիտի ունենա նաև հայկական ուրույն ոչ, այդ եկեղեցու փարեզարտման հետ միասին մեր փապակն է, մերը սպասումն է, եւ մենք գիտենք, վստահ ենք, որ դուք նաև պիտի զարդարեք մեր հավատացելոտ հոգևոր կյանքը Աստծո սիրով եւ իմաստությամբ, քաջ հավատքով, նախանցախնդիր ոգով, որպեսի Սուրբ Էստինեզի Լուիս հավատքը ներիշնի նաև մեր հավատացելոտ հոգիներեն ներս։ Ձեզ գմախտենք ուժ, կարողություն, հարավեր երանգ եւ խանդավառ առաքելական գործունեություն։ Սիրելի դերայրը իր գողքին բիդունենա նաև մեր գողմե նշանակված առաջնորդի խորհրդադու մարմինը, որոնք նաև ծեր-ծերքի դալով այս նոր եկեղեցին պիտի դարձնեն մեղվապույն եւ ամենեն կարևորը ոսկեգամուրջը Հայաստան, Արցախ եւ Սփյուռքին նաև գաբելով։ Եկայք շինեսուկ Սուրբ Խորանն լուսո, եկեք միասին կառուցենք Սուրբ Խորանը լույսի, շարականի բարերն են ասոնք։ Մենք անընդհատ կգրտնենք, երբ իմաստնավորի Էջմիածին նիհորե շարականը գերքենք, այնտեղ նաև ընդգդված է գոչը մեր հայրապետներու կողմէ, որ բոլորով կովկովի քալով միասին պիտի կառուցենք լուսո խորանը, սրբության խորանը, Աստծո դունը, աղոտքի դունը, մեր հավատքի դունը։ Սիրելի բարեպաշտ հավատացյալների Քրիստոս, Սուրբ Ծննդյան դոնական դրամատուրգիա մեջ մենք նաև այսօր հրավեր կստանանք Աստծո կողմէ մեր ձեռքերը խառնելու համար այս սուրբ եւ նվիրական գործին մեջ, եւ մեր բոլորի առաքելությունը պիտի լա դառնալ եկեղեցի, դառնալ ապրող, շնչող, գենսավորող նաև եկեղեցի մեր աստվածադուր կյանքի մեջ։ Եկեղեցական այս կառույցը ծերբերելը միայն եւ միայն առաջին քայլն է, իսկ առաջիկա քայլերը բարդ ենք սիրով եւ հավատքով կյանքի գոչել, որպեսզի հոգի բերենք այս դունեն ներս, Աստծո այս աղոտքի դունեն ներս։ Մենք լավ գիշենք Հոգելույս Քարեքին հանգուցյալ կաթողիկոսի խոսքերը, երբ իր քարոզներում մեջ հաջող գիշեր, հող բռնեք, ոսկի դառնա, ոսկի բռնեք, հոգի դառնա։ Հետևաբար այնից, որ մենք կբռնենք, քարեղեն շենքն է, քարեղեն եկեղեցին է, այնպես մի դնենք, որ այս քարեղեն շենքի մեջ նաև հոգին դեսանելի դառնա, շոշափելի դառնա։ Մենք այս քարեղեն շենքի մեջ տեսնենք մեր Տիրոջ Եփրջի Հիսուս Քրիստոսի ծնունդը այսօր, հրաշալի ծնունդը, այնուհետև տոնական առիթներով մենք նաև վերանորոգենք մեր քրիստոնեական հավատքը մեր մեջ նաև գտնելու համար մշտապես նոր մարդուն ծնունդը, քրիստոնյա հայ մարդուն ծնունդը, հավատքով նաև վերանորոգված հայ մարդուն ծնունդը։ Փառք պիտի տանք Աստուծո բոլորսալ, որ մեր կյանքը դիմաստավորե իր անսահման օրհնություններով։ Աստծո դունը, այս աղոտքի դունը բարգև մնե մեզ, եւ այսօրվա Անտրանիկ Սուրբ Պատարագին հետո
Շուտով մենք կձեռնարկենք նաև դեր հոր գլխավորությամբ այս գարույցի եւ եկեղեցու եւ հարագից մարմիններու նաեւ վերանորոգությունը, որը պիտի ունենա հայկական ճարտարապետական յուրահատուկ նկարակի դարբեր մեր մյուս բոլոր եկեղեցիներն, բոլորն էլ Աստծո դուն են, բոլորն էլ աղոթքի դուն են, բոլորն էլ հավատքի դուն են, բայց այնպես պիտենենք, որ միշտ նորը ավելի գեղեցի կդառնա, որ միշտ նորը մեզ ավելի մոտ դանի Աստծուն, որպեսզի Աստծո ներկայությունը մեր հոգիներում մեջ մենք ըսկանք։ Մենք ուրախ ենք, որ այդ բարդականությունը, քաղցր բարդականությունը, ջարդարապետական նոր ոչ, ուրույն ոչ դալու համար կանչված է Մաշտոնի մեր շատ սիրելի ջարդարապետ Արամ Ալաջաջյանը, որուն նկարները դուք հետս հետ պիտի տեսնեք սոշիալ միդիայի մեջ, թե ինչքան գեղեցիկ է քմբետներով հարուստ և զարդարուն այս համալիրը։ Սիրելի բարեբաշտ հավատացյալներ, այս համալիրը միայն եկեղեցի չէ, որ պիտի լինի մեզ համար, եկեղեցին պիտի լինի սիրտը, եկեղեցու կողքին մենք պիտի ունենանք նաև երիտասարդական կետրոնը, որուն անվանագոչումը մենք պիտի ունենանք Աքյան անունով, եկեղեցին պիտի ունենա իր կողքին դպրոց, երեք դպրոցներ, ամենօրյա վարժարան, շաբաթօրյա վարժարան, գիրակնօրյա վարժարան, եւ անոնց հետ միասին նաեւ պիտի ունենանք քրիստոնեական դասյարակչական նաեւ հատուկ առաքելություններ, որոնց պատասխանատվությունը մենք հանձնած ենք Տեր Հոր գլխավորությամբ մեր առաջնորդանի Պաշտոնյաներեն նվիրյալ երիտասարդ Հայկ Մադոյանին, որուն հայտարարությունները եւս դուք կլսեք, որովհետեւ ինքը արդեն շուրջ 20 տարիներ է ի վեր այդ բարի առաքելությունը, քրիստոնեական հավատքի դասյարակչության առաքելությունը բացարիք նախանցախնդրությամբ կգադարե։ Եկեղեցին, սիրելի բարեբաշտ հավատացյալներ, իր մեջ պիտի ունենա նաեւ զանազան առաքելություններ, բացի դպրոցները, բացի երիտասարդական կենտրոնները, որպեսզի մենք կարողանանք եկեղեցու նաև առաքելությունը կորզնապես, երևելիորեն, շոշափելիորեն, այլ նաև մոդեցումներով ցուցաբերել, նաև եկեղեցին դարձնել գենթանի կորձանավորությամբ, ապրող կորձանավորությամբ ներկայությունը։ Հետևաբար այս բոլորը կխորհրդանշեմ, որ եկեղեցին ողնասյունն է եղած այսօր և հավիդյան մեր ժողովրդի կյանքի մեջ, որտեվ եկեղեցու մեջ մենք կտեսնենք մեր կյանքի նպատակը, մեր կյանքի առաքելությունը, մեր կյանքի նաև ճանապարը, ճանապարհ կսեմ, որովհետև շարունակականություն կխորհրդանշե եկեղեցին։ Եկեղեցին այն չէ, ինչպես մենք հաստիով կուզենք գտնել մեկնագետը այնտեղ, որտեղ կուզենք հասնել, եկեղեցին մշտական ճանապարհորդությունն է, որ մեզ կդանի դեպի Աստված և ամեն օր նաև մեր հոգիներում մեջ կբերե Աստվածային լույսը։ Մենք գաղութենք առ Աստված, որ այստեղ գլենդերի սրտի վրա, արևմտյան թեմեններս, այս եկեղեցին ևս դառնա պատկերը մեր կորձոն թերակատարության, պատկերը մեր հավատքի կյանքին, պատկերը մեր աղոթքի կյանքին։ Մենք մեր ձեռքերով միասնապար պիտի կառուցենք եկեղեցին, միասնապար պիտի աղոթենք այստեղ, այս Սուրբ եկեղեցու կամարներու ներքո, և միասնապար պիտի նայենք նաև թեպի քալիքը, քալիքը մենք պիտի ստեղծենք, ապական չի կար մեզի, մենք կստեղծենք այն մեր ձեռքերով, մեր հավատքով, մեր համոզումներով։ Եկայք Շինեսսուք, Սուրբ խորանը լուսո, եկեք միասին գառուցենք լուսո խորանը, Աստծո գոչն է, որում մենք կպատասխանենք քաջ գիտակցությամբ և նաև այն հասկացողությամբ, որ երբ եկեղեցաշինության սրբազան աշխատանքի և առաքելության մեջ ենք, կնշանակե առանձնաշնորհյալ ենք։ Երանելի են այն բոլոր սերունդները, որոնք իրենց կյանքի ընթացքին, իրենց կյանքի օրերուն կտեսնեն եկեղեցաշինությունը, ականատես վկան կդառնան եկեղեցաշինության, և այդ պատկերը իրենց հետ կշարունակվի մինչև վախճանը իրենց կյանքին։ Ինչու այս առաքելությունը, նոր եկեղեցու գարույցը և համալիրը Գլենդեյլի մեջ, բարձ է և հստակ պատասխանը, արևմտյան թեմի
հայոց առաջնորդությունը միդում եւ բարին նպատակ ունի միայն ու միայն հոգալու մեր ժողովրդի հոգևոր եւ ազգային գարիկները, նոր գարույցին առաքելությունը մեր մեջ գխորացնե Քրիստոսի հավատքի պատգանելիությունը, միաժամանակ մեր մեջ ամրացնելով մեր հոգևոր քաղաքացիությունը հանդեպ Սուրբեջ Միածնի եւ Մայր Հայաստանի։ 2023 թվականի Սուրբ Ծնունդը մենք կարժևորենք այս նոր գարույցի ծերբերումով եւ հաստատ խոստումով, որ այստեղ պիտի թարթնվին մեր մանուկներու եւ բադանիներու միտքն ու հոգին Աստված սիրությամբ եւ հայրենական դեսիլքով։ Սիրելիների Քրիստոս, մեր առջև կբացվի մեր քրիստոնեական հավատքի կյանքն արժևորող հոգևոր նոր ճանապարհորդությունը այս տարածքին վրա ստեղծելու համար այստեղ Հայաստանի մանրագերդը։ Հայ եկեղեցու պատմության մեջ եկեղեցաշինությունը առաքելություն է, քանզի եկեղեցաշինությունը գծևավոր է, գմշակե նաև համայնքային կյանք։ Եվ այսօր վնե սկսյալ համախմբված դեր մանուկի շուրջ մեր հավատքի վկայությունը պիտի դանք ծառայության եւ նվիրաբերումներով։ Եկեղեցաշինության այս սրբազան ծրագրի մեջ մեր նյութական նվերները հոգի գտարնան։ Բոլորիս համար հստակ է, որ այս կալվածը ծերբերինք ամբողջական բարդկով եւ ամբողջական փոխարությամբ։ Բարդն ու փոխարությունը մեզ բոլորս երբեք չպետք է սարսափեցնե կամ հուսահատեցնե։ Պիտի մտահոգվինք այն ժամանակ, երբ հոգևոր կյանքի մեջ բարդ ունենք, երբ մեր հոգևոր բարդականությունները չեն կատարել։ Մույսը թյուրին է, աշխատանքով, ծառայությամբ մենք գլուձենք ժամանակի ընթացքին, կաթիլները կողքովի բերելով, քեդեր եւ զովոր նաեւ կազմելով, բայց երկրորդը ամենեն կարևորն է, հոգևոր բարդքի դակ չմնանք, հոգևոր մեր բարդականությունները կատարենք, հավատքով ապրինք մեր օրը, մեր ժամը, մեր վարգյանը Աստծո պարքին համար։ Այն ժամանակ միասնական սերուն համատեղ աշխատանքի ոգին պիտի փայփայենք, եւ այն ժամանակ մեր բարի նպատակը պիտի լա տասյարագել հայ մանուկ նուբադանին քրիստոնեական հավատքով, եւ այն ժամանակ Աստված ինքն պիտի առաջնորդե բոլորս, որպեսզի գառուցենք հոգևոր եկեղեցին, որպես անգորնչելի ժառանգը քալիք սերունդներուն։ Մենք այս պահում կհրավիրենք առաջնորդի խորհրդատու մարմինը, որ այստեղ կան, որպեսի օրհնության գարքով մը այս ծննդյան դոնի առիթով մեր կողոնագությունը, մեր աղոթքը Աստված բարձրացնենք եւ խնդրենք, որ Աստված բոլորին բարգեւե գենած քաչարողջ երկար դարիներ։ Առաջնորդի խորհրդատու մարմինը մենք նշանակած ենք երկու դարվոն ժամկետով մը, երկու դարվոն ընթացքին դեր հոր գլխավորությամբ այս մարմինը, առաջնորդի խորհրդատու մարմինը պիտի կազմակերպե եկեղեցական համայնքը համացայն Աստվածաշունչի պատգամներուն, համացայն մեր թեմական կանոնատության օրենքներուն, որպեսզի այս համայնքը դառնա իրապես ապրող, շնչող, կազմակերպված համայնք, եւ եկեղեցական իմաստով իր թերը եւ առաքելությունը կատարե եւ ազգային կյանքի մեջ նաեւ իր թերակատարությունը ունենա, իր դպրոցով, իր դպրոցներով, իր երիտասարդական կենտրոններով եւ նաեւ հոգեվոր առաքելություններով։ Մենք շնորհավորենք նաեւ մեր առաջնորդի խորհրդատու մարմինը, որը կգլխավոր է Յարհովիկ Թավչյանը, եւ աղոթեցեք, որ Աստված քաջություն, հավատքի զորություն եւ իմաստություն բարգեւե այս խորհրդատու մարմին, որպեսզի իրենք այս ծանը լուծը, որտեղ իրապես ծանը պիտի լա լուծը, այո, վայելքը շատ լավ է, գեղեցիկ է, այս բոլորը ունենալ, բայց պահել, պահպանելը սրբությամբ, աշխատանքով, ծառայությամբ կպահանջի նաեւ բոլորս իրապես աշխատանք եւ բացարիք նվիրում։ Բայց այդ բոլորը մենք վստահ ենք, որ իրենք ունին, որտեղ բոլորին կճանաչենք անձնապես, եւ վստահ ենք, որ շուտով այս սուրբ պատարագին հետո իրենք իրենց ուսերուն դրված այս քաղցր բարդականությունը լիուլի եւ նաեւ ճանաթիր աշխատանքով իգադար բիդեացեն։
մենք պիտի նաև զիրենք օրտնենք, պիտի խնդրենք, որ ծափարություններով գրնած նաև շնորհավորել։ Ես այսօր ես պահին ինքան խանդավառված զգացի ինձ, մտածեցի արդեն գլետելի ծուխը այստեղ պատրաստ է հավաքվելը։ Եվ իրավունք եմ վերապահում, որ ձեր բոլորի անունից շնորհավորել մեր երաշտորդ Տեր Հովնան Արքեպիսկոպոս Տերտերյանի նոր տարին և Քրիստոսի ծնունդը։ Աստված իրեն ընկան առողջություն, ուժ, կարողություն, նվիրվածություն տա, որ կարողանա մեր ժողովրդի ամեն մի հոգին արևմտյան թեմի մեջ հասցնի իր բարի խոսքը և իր բարի Եվ դուր մեզ, համարձակած այն պարպարով, բանալս պերանս մեր, գարտալս կեզ, երկնավորդ հայր, երկել և ասել, մենք ձեզ իրաբես գսիրենք։ Եվ ադիգա Աստծո շնորհն է մեզ դրված, որուն համար փառք Աստծո երկինք և երկիր շնորհակալ ենք։